Հայտնվել էր մամուլում ձեր խոսքը ելույթից, թուրք-ադրբեջանական չորս կոնֆերանս էր, չէ՞, որտեղ մասնակցում են Թուրքիան եւ Ադրբեջանը։ Դուք Եվրոպական միության կազմակերպած կոնֆերանս է, որտեղ մասնակցում էին տարածաշրջանի 4 երկրներ եւ Եվրոպական միության դեսպաններ, ինչպես նաեւ հատուկ ներկայացուցիչ Եվրոպական Եվրոպայի միության կողմից։ Ինչ եք ասել, որ այդպես աղմուկ հանեց մամուլում եւ ձեզ քննադատեցին թուրքական շահը սպասարկելու մեջ։ Ինձ վերագրվող արտահայտությունից որևէ մեկը չեմ ասել։ Այդ գրված էր, որ դուք ասել եք, որ կարևոր չէ, թե ում պատմական հողն է, մենք պետք է նայենք առաջ, պետք է գնանք առաջ։ Ես չեմ ասել։ Ինչ եք ասել այդ դեպքում։ Այդպիսի բան չեմ ասել, ես ուղղակի դժվարանում եմ նույնիսկ ենթադրել, թե որ մասից կարող է այդպիսի մեջբերում համարել, քանի որ դա գործիչ ունեցող մեջբերում է։ Միակ նախադասությունը, որը ես հնչեցրել են եւ որի վրա այդ սպետը շարվել են, այսինքն որի որը հեղաթյուրվել է եւ որի հիման վրա փաստեր են, այսպես ասած, մեջբերումներ են հորինվել, դա այն նախադասությունն է, որը ես ասել եմ թուրքը ներկայացի այն պնդման պատասխան, որ Արցախում վերականգնվել է պատմական արդարություն։ Ինչով է վերականգնվել։ Եվ ես պատասխանեցի, որ այս խոսակցությունը արդեն 30 տարի տեղի է ունենում։ Եվ հայերից լավ պատմական մեջբերումն է, պատմական փաստեր բերել, որևէ մեկը չի կարող։ Նկատի ունենալով, որ պետք չի մեզ հետ ոտք գցել պատմական խոսակցություններում եւ մեջը, քանի որ բազմաթիվ անգամ ապացուցված է, որ հայերը միշտ հաղթում են։ Տիկին Բեղլա, մի քիչ շատ չեն համընկները կամ այդ պատահականությունները, որ ձեր թիմակիցները մեկը մյուսի հետևից թույլ են տալիս արտահայտություններ, ելույթներ, որոնք հանրության շրջանում կասկած է հարցում, որ դուք ոչ թե Հայաստանի, այլ առնվազն Ադրբեջանի կամ Թուրքիայի շահն եք սպասարկում։ Ես չեմ կարող մեկնաբանել որևէ մեջբերում, քանի որ դուք որևէ մեջբերում չեք բերում, ես կարող եմ պատասխանել միայն իմ համար եւ ցանկացած խոսքի համար, որը ես հնչեցրել եմ, թե այդ քննարկման ընթացքում, թե առհասարակ, իսկ իմ համոզմամբ ես պաշտպանել եմ Հայաստանի Հանրապետության գերագույն շահը, պետական շահը, եւ պաշտպանել եմ Հայաստանի ինքնիշխանությունը, պաշտպանել եմ Հայաստանի միջազգային դիրքերը, եւ ցույց չեմ տվել, որպեսզի մեր հակառակորդները խեղաթուրեն եւ մանիպուլացնեն, թե պատերազմի սկիզբը, թե գերիների հարցը, թե Թուրքիայի ներգրավումը բանակցային պրոցեսը։ Բայց ձեր խոսքերը լրիվ այլ կերպ տարածվեց եւ մեկնաբանվեց։ Հանրապետություն կրել այն մարդկանց համար, որոնց համար գլխավորը քաղաքական պայքարն է եւ դրա համար իրենք պատրաստ են մարդու վերագրել խոսքեր, որը որոնք ինքը չի ապտաստ։ Դուք ասացիք օրինակ բերեմ, բերեմ օրինակ Տիկին Բեղլոյան, օրինակ Նիկոլ Փաշինյանը ազգային ժողովի ամբյոնից հայտարարում է Շուշիի մասով, նախ ասում է Շուշին դժբախտ եւ դժգույն քաղաք էր, մեծ պետք է Շուշին, հետո ասում է Շուշին 90%-ը ադրբեջանական բնակչությամբ իր այդ կարգավիճակով արդյոք հայկական է։ Սրանք օրինակ պրո հայկական եւ Շուշիի եւ Արցախի այսպես պատմական հայկական հայրենիք լինելու մասին են վկայում, թե ճիշտ հակառակը։ Ես ոչ եմ անում բոլորին նայել ձեր տեսակցությունը եւ լսել նորից վարչապետի մեջ։ Մենք մի քանի անգամ նայել ենք, լսել ենք, այդպես էլ չեն կարողանում հասկանալ Նիկոլ Փաշինյանը Շուշին հայկական թե ադրբեջանական է համարում եւ կասկածի տակ է դնում իր հարցադրմամ դա։ Ես կարծում եմ դա մեկնաբանություն է, որը նույնպես իմ օրինակով կարող եմ ասել, որ այդ մեկնաբանությունը վերագրվում է վարչապետին։ Ինչպես է ստացվում, որ ձեր ասածները մենք լավ չենք հասկանում, Տիկին Բեղլոյան, իսկ այ դուք լավ եք հասկանում, բայց միայն դուք եք հասկանում, մենք չենք կարողանում ճիշտ ընկալել։ Իմ ասածները այս 2.5 տարիների ընթացքում որևէ մեկը դեռևս հիմա չի հասկացել, ինչ տեղի է ունեցել այս մի քանի օրը, դա ոչ թե իմ ասածների սխալ հասկանումն է, այլ ուղղակի ինձ գոյություն չունեցող արտահայտություններ վերաբերյալ։ Ձեր թիմակիցների նկատի ունեմ, մեկը մյուսի հետևից հակահայկական, ակնհայտ հակահայկական, հակաարցախյան, չգիտեմ, հայտարարություններ անում։ Դատելով այն մեկնաբանությունների, որոնք հնչում են իմ հանդեպ, ես չեմ կարող համաձայնել, քանի որ
պետք է ամեն անգամ տեսնեմ, թե արդյոք մարդը ինչ է ասել եւ ինչ է վերանգնել այդ մարդը։ Նիկոլ Փաշինյանի հարցը երկրորդ եմ ձեզ, հա։ Շուշին ադրբեջանական 90% ադրբեջանական բնակչությամբ իր այդ կարգավիճակով ըստ ձեզ հայկական թե ադրբեջանական քաղաք, ինչ կասեք։ Պատմականորեն հայկական քաղաք է, Շուշին ստեղծվել է հայերի կողմից, Շուշին մեր Արցախի սիրտն է։ Եվ Շուշին այս պահին դժբախտաբար գտնվում է Թշնամու վերահսկողության տակ, և նրանից թե Շուշին ինչպիսին կլինի Շուշիի ճակատագիրը մոտակա և ոչ մոտակա ապագայում, կախված կլինի նրանից, թե Հայաստանը կկարողանա արդյոք իր դիրքերը, իր ուժը, իր մարդունակությունը և իր ապագան կառուցի տարածաշրջանում այնպես, որ իր կարծիքի հետ Փաշինյանը։ Ինչու է այդ դեպքում Նիկոլ Փաշինյանի մոտ նման հարց առաջանում, հայկական է թե ոչ։ Արդյոք Նիկոլ Փաշինյանի մոտ է առաջանում այդ հարցը, գուցե ձեր մոտ է առաջանում այդ հարցը։ Ինչ մոտ չի կարող նման հարց առաջանալ, որտեղ է Շուշի միանշանակ հայկական եմ համարում։ Նիկոլ Փաշինյանի մոտ առաջացել է այդ հարցը, նրա մոտ նաև գնահատական կա, որ դժբախտ և դժգույն քաղաք է։ Վարչապետը շատ լավ տիրապետում է այդ հարցերին և կարծում եմ, որ այդ հարցերը պետք է լինեն վարչապետին։ Շուշին ձեր իշխանությունը և Նիկոլ Փաշինյանի այսպես թողտվությամբ է հանձնվել Թշնամուն, թե Թշնամին օկուպացրել է Շուշին և Արցախի մյուս 70%-ը։ Ես կարծում եմ, որ այն քնիչ հանձնաժողովները և այն պատերազմի դասերի քաղելու հետ կապված փաստահավաքները այդ պատասխանին, այդ հարցին կտան փաստացի պատասխան, և այդ պատասխանը անպայման պատասխանի մասին անպայման կտեղեկանա։ Այսինքն ձեզ համար վիճելի է, հանձնվել է, թե օկուպացրել են։ Ինձ համար անվիճելի է, որ այդ պատերազմական ռազմական պարտությունը արդյունք է մեր սխալ քաղաքականության, կոռուպցիայի, ամենաթողության, սխալ արտաքին քաղաքականության, որը տեղի է ունեցել նաև դավաճանության, նաև ռազմական ոլորտում չարաշահների, որոնք տեղի են ունեցել այդ 30 տարվա ընթացքում։ Եվ վերջին 2.5 տարվա ընթացքում։ Վերջին 2.5 տարվա ընթացքում հսկայական աշխատանքի կատարվել, սակայն 2.5 տարվա մեջ հնարավոր չէ ուղղել այն ամենը, ինչը տեղի է։ Բայց դուք 2.5 տարվա ընթացքում տապալեցիք արտաքին դիվանագիտությունը սկսելով զրոյական կետից, և ձեր զրոյական կետը բերեց պատերազմի Տիկին Բեղլոյան։ Նիկոլ Փաշինյանը ասել, որ զրոյական կետից է սկսել, ինքն է չէ ասել։ Զրոյական կետից սկսել եւ տապալել դիվանագիտությունը, դա տարբեր բաներ է։ Պատրաստները սկսում են այն ժամանակ, երբ տապալվում է դիվանագիտությունը, եթե դիվանագիտության մեջ մենք հաջողենք, դժվար պատրաստ սկսվել։ Դիվանագիտությունը տապալվել է նույնպես 30 տարվա ընթացքում, եւ տապալված դիվանագիտությունը նույնպես զրոյական կետից պետք է վերականգնվի։ Ինչու չվերականգնվեց։ Վերականգնվեց ահագին բան։ Վերականգնվեց պատերազմով եւ մեր կորուստներով։ Որովհետեւ այն խոստումները եւ այն պայմանավորվածությունները, որոնք ձեռք էին բերվում նախկին իշխանությունների կողմից, չէին նպաստում հարցի կարգավորմանը այն տեսակ այն ասպեկտներով, որով որ մենք ինչով փաստեր ունեք կոնկրետ, որն էր սխալ դիվանագիտության Տիկին Բեղլոյան այն դեպքում, երբ որ նույն Լավրովյան պլանն ու Մադրիդյան սկզբունքները նորից եղել են ձեր 2.5 տարվա արտաքին քաղաքական օրակարգում, և Փաշինյանի առաջարկվել են նաև, դա Լավրովն էլ ասաց, որ խոսքը Լավրովյան պլանի այս փաստաթղթի իրագործման մասին էր, որ առաջարկվել են նրան, բայց նա էլ ավելի վատ պայմաններով գնաց ստորագրեց մի փաստաթուղթ, որտեղ Լավրովյան պլանով նախատեսվող 7 շրջան էս բացի եւս 2 շրջան մենք հանձնեցինք։ Շուշին տվեցինք, Հադրութը տվեցինք։ Որն է տապալումը, որն է ձեր հաջողությունը եւ որն է նախկինների տապալումը։ Մեր հաջողությունը այն է, որ մենք կարողացանք վերականգնել Հայաստանի Հանրապետության դիվանագիտական դպրոցը առաջինը, կարողացանք վերանայել եւ փորձագիտության ենթարկել այն պայմանավորվածությունները և այն անվերադարձ կորուստները, որոնք տեղի էին ունեցել 30 տարվա ընթացքում դիվանագիտության դաշտում։ Մեր հաջողությունը եղել է այն, որ մենք կարողացել ենք մեր ռազմավարական գործընկերների հետ պահպանել մեր սերտ կապերը, իսկ մեր անհաջողությունը եղել է այն, որ այն իրավիճակը քաղաքական և այն Թուրքիայի մղումները, որոնք ագրեսիվ մղումները, որոնք որ գոյություն ունեին տարածաշրջանում և որոնք բերեցին այդ պատերազմի բռնկմանը,
տեղի ունեցան այնպիսի աշխարհական կոնտեքստում, երբ որ շատ այն ուժեր, որոնք կարող են կանգնեցնել պատերազմը, ի վիճակի չէին դառնալ։ Ձեր այդ թվարկած հաջողությունների արդյունքում, բայց մենք կորցրեցինք Արցախը։ Մենք կորցրեցինք Արցախը ոչ թե մեր հաջողությունների, այլ 30 տարվա տապալված ռազմական եւ դեպատիվանալիքական։ Չի ասացիք, որտեղ եք տապալել Տիկին Բեղլոյանը։ Ես ասացի, որ մեր անհաջողությունը եղել է այն, որ աշխարհակական այդ մոմենտին Թուրքիայի մղումներ կոնգրեսի կարողացան իրականացվել, երբ որ այլ աշխարհակական խաղացողներ ի վիճակի չէին միջամտել այդ դա նախկինների հետ կապ չունի, դա մեղքը գցում եք Թուրքիայի վրա։ Դա մեր, երբ որ ձեր խմբակցության ղեկավարն ասում է Թուրքիան չի հարձակվի, դա մեր դժբախտությունն է, որ այդ Իսկ դուք մեղք չունեք, ընդհանրա դժբախտություն է տեղի ունեցել։ Դուք որևէ մեղք չունեք, 3.5 տարին որոշ մի սխալ թույլ չեք տվել։ Դուք շատ ընդհանուր հայտարարություն եք անում, եթե ասեք, եթե դուք նեղացնեք ձեր այդ պնդումը, կարող է ես ավելի հստակ պատասխանեմ։ Նեղացրեցի եւ ասացի Տիկին Բեղլոյան, որն էր ձեր սխալը, 2.5 տարում զրոյական կետից սկսել եք նոր դիվանագիտություն, որը հանգեցրեց պատերազմին։ Դուք չգիտեք, որ Թուրքիան կարող է հարձակվել։ Այստեղ պատճառը հետևանքային կապը։ Իսկ որն է դիվանագիտությունը եւ պատերազմի սկսելը իրար հետ ակնհայտորեն կապված չէ։ Ինչով են կապված։ Մարտի բոլոր փորձագետները նշում են, որ Ալիևը եւ Թուրքիան օգտվել են Նիկոլ Փաշինյանի այդպեսին լինելու իրավիճակից, որ նախկիններին չէին հաղթում, չէին կարողանում Փաշինյանին թուլություններից օգտվելով հաղթեցին։ Եվ Ալիևն էլ է հայտարարել, որ ես հաղթել եմ ոչ թե Փաշինյանին, այլ հաղթել եմ Սերժ Սարգսյանին եւ Ռոբերտ Քոչարյանին։ Ես համաձայն չեմ այդ պնդման հետ եւ նորից եմ ասում, Ադրբեջանը եւ Թուրքիան օգտվեցին տվյալ պատմական ժամանակաշրջանում արտաքին ուժերի միջամտության անկարողությունից։ Այդ կարճ ժամանակահատվածում Ալիևը ինչու ասաց, որ ինքը հաղթել է Քոչարյանին ու Սարգսյանին, ոչ թե Նիկոլ Փաշինյանին։ Ես չեմ կարող մեկնաբանել Ալիևի մեջբերումները։ Կարծում եմ, դուք կարող եք ուղղել այդ հարցը իր մամուլի հաշվարկ։ Ես կապ չունեմ ադրբեջանցին հետ, ի տարբերություն ձեր թիմակիցների, գուցե որոնք կապ ունեն, դուք օպերատիվ կապ, դուք օպերատիվ չունեն կապ։ Ես ոչ Նիկոլ Փաշինյանն ասում է, ես օպերատիվ կապ ունեմ Ալիևի հետ, իսկ ես չունեմ։ Որպես երկրի ղեկավար կարող եմ ունենալ օպերատիվ կապ, Իսկ ինչ է ձեզ թվում, որ ես պետք է կապ ունենամ խոսնակի հետ։ Ամերիկան եւ սովետական միությունը ուղիղ հերապուսային կապ են։ Տիկին Բեղլոյան, ինչ է ձեզ թվում, որ Հայաստանի իշխան շարքային լրագրող պետք է ուղիղ կապ ունենա ադրբեջանցիների հետ, զանգի իրեն։ Որտե դուք ինձ դրել եք Ալիևի մամուլի քարտուղարի տեղ, ինչի ես չեմ։ Իսկ ես Ալիևի մամուլի քարտուղարին զանգող լրագրող եմ։ Եվ ձեր փոխարեն այդ հարցադրումները տվող։ Եթե դուք այդ հարցը ուղում եք ինձ, նշանակում է, որ դուք ակնկալում եք պատասխանել, որպես լրագրող դուք պարտավոր եք ճշմարտությունը իմանալ։ Չէ, ձեր գնահատականն եմ ուզում։ Դիմել Ալիևի մամուլի քարտուղարի, որպես ինքը բացի։ Ձեր գնահատականն եմ ուզում լսել այդ հարցի շուրջ, ինչու է Ալիևը ասում, որ հաղթել է Սերժ Սարգսյանին եւ Ռոբերտ Քոչարյանին, այլ ոչ թե Նիկոլ Փաշինյանին, ինչ է կարծում։ Ես Ալիևի մեկնաբանը չեմ, Ալիևի մամուլի քարտուղարը չեմ եւ չեմ կարող։ Վերջին հարցը, ինչու ձեր իշխանությունից որևէ կոշտ նահատական եւ արձագանք չի հնչում Ալիևի հայտարարությունին։ Ալիևը եւ ադրբեջանական համայնքը ամբողջությամբ օրեր շարունակ ծաղրում են Նիկոլ Փաշինյանին, Հայաստանի ղեկավարին։ Եթե դուք կարծում եք, որ չեն հնչում, ուրեմն դուք ուրախալի չեք հետևում։ Մենք ուրախալի հետևում ենք եւ չենք լսել որևէ բան, որ Ալիևը վարկաբեկում է, չգիտեմ, ծաղրում է Փաշինյանին Հայաստանի վարչապետին, իսկ Հայաստանի իշխանությունների կողմից որևէ համաժեք արձագանք չի լինում։ Գիտեք, մեկ օրինակ խնդրում եմ ցույց տվեք։ Մենք պատասխանում ենք էական հայտարարություններին եւ լեզվակռիվը բացարձակապես դիվանագիտության հետ որևէ կապ չունի։ Լեզվակռիվը երկար տարիներ եղել է սերժական դիվանագիտության հիմնակարը, որով իրենք հացրել են դիվանագիտության պակասը եւ դիվանագիտության առհասարակ չլինելը, լեզվակռվի տեղ են դրել եւ լեզվակռվով ժողովրդին համոզել են, որ իրենք դիվանագիտությունը շնորհակալ են։